Ես օրենքը ստեղ այնտեղ շատ ինֆորմատիկայով հետաքրքրված չէի իրականում, ավելի շատ մաթեմատիկան էի սիրում։ Այստեղ մեր համակարգչային սենյակներն են։ Սա մեր մի համակարգչային սենյակն է։ Եկեք։ Քվանտ վարժանի 11-րդ դասանի աշակերտ 15-ամյա Ալեքսանդր Աբելյանը Ղազախստանի Ալմատի քաղաքում անցկացված միջազգային ժաուտիկովյան օլիմպիադայի ոսկե մեդալ նվաճած միակ հայ մասնակիցն է։ Սա Ալեքսի առաջին մեդալը չէ։ Միջազգային տարբեր օլիմպիադաներից Ալեքսանդրը ինֆորմատիկա առարկայից 12 մեդալ է նվաճել, որոնցից 3-ը ոսկի։ Առանցել եմ ոսկե մեդալի։ Հեսա։ 2 օր յուրաքանչյուր օրը 3 խնդիր, որի համար հատկացվել է 5 ժամ օլիմպիադայի առաջադրանքն է։ Խնդիրները պարտադիր չի լուծել լրիվ, հնարավոր է լուծել որոշակի մասով։ Բազմաթիվ անգամներ օլիմպոսի գագաթը նվաճած Ալեքսանդրը համակարգչից ու ինֆորմատիկա առարկայից բացի այլ նախասիրություններ էլ ունի։ Պատմեմ իմ երաժշտությունը լսել եւ նաեւ հիմա գիտար եմ նվագում։ Վարժանի 12-րդ դասանի աշակերտ Սամվել Անդրեասյանը ինֆորմատիկա առարկայից նույնպես մեդալ է նվաճել, բայց արծաթե։ Ժաուտիկովյան օլիմպիադային մասնակցել եմ 4-րդ անգամ։ Խնդիրները սպասելի բարդության էին։ Սա Նավիես Դոքսի հավասարումն է և ինքը ցույց է տալիս մեզ, թե ինչպես է, ինչ է տեղի ունենալու, երբ հոսում է, ասենք, ջուրը։ Այս և բազմաթիվ այլ հարցեր Վարժանի միջազգային բակալավրիատի դիպլոմացրագրի առաջին կուրսի Սան Կարեն Մոսոյանի մոտ մեծ սեր արթնացրին ֆիզիկա առարկայի նկատմամբ։ Նա նույնպես միջազգային օլիմպիադայի մեդալակիր է։ Մասնակցել եմ միայն հանրապետական օլիմպիադաներին և սա իմ առաջին միջազգային օլիմպիադան էր, որում ես նվաճեցի արծաթե մեդալ։ Հայաստանը ներկայացնող մյուս մեդալակիրն էլ Վարժանի միջազգային բակալավրիատի դիպլոմացրագրի առաջին կուրսի Սան Լորետա Արզումանյանն է, ով միջազգային օլիմպիադային մաթեմատիկա առարկայից է նվաճել արծաթե մեդալ։ Մեդալ ստանալու պահը շատ հաճելի է։ Նաև հաճելի է, որ երկիրդ լավ ես ներկայացնում։ Այսպիսով Ալմատիում անցկացված միջազգային օլիմպիադայից Քվանտ Վարժանի և Շահինյանի անվան ֆիզմատ դպրոցի աշակերտները մեդալների հարուստ ավարով են վերադարձել։ Մաթեմատիկա, ֆիզիկա և ինֆորմատիկա առարկաներից եղել են նաև բրոնզե մեդալներ։ Օլիմպիականները շեշտում են, իրենց համար մեծ պատիվ ու հպարտություն է մեր երկիրը պատվով ներկայացնել միջազգային հարթակներում։ Արթուր Հակոբյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։